Դավիթ Խաժակյանի քաղաքական ածականը կնքել է Ռուբենը Հայրապետյան, երբ որ ինձ բռնել էին, տենց այնտեղից ջղայնացած հարցազրույց է տալի, ասում է Նարեկի խելքն ասա, թե ես ամեն կիլկի հետ գլուխ դնում, ու տենց դառել էր պատմություն էլի այդ կիլկի բանը, դրա համար իրան մենք կիլկի ենք ասում։ Օրինակ ես անցել եմ նայ մի քանի քրեական գործով, մեկը Իկրայի գործն էր, հետո եկավ կիլկի գործը, ձկնային, դե ինքը ինձ դատի էր տվել, բռնել էր տվել Խաժակյան Դավիթը ինձ։ Դուք շատ ակտիվ եք։ Դե ինքը ոնց որ ձկնաբուծարանի բան է։ Ոնց որ ես բանի մորեպրոդուկտի հետ կապված բանը, մենակ ես վերջինն էր, որ մորեպրոդուկտի հետ կապված չէր։ Բայց ունես այդ բանը իրոք դե վերադառնալով Դանիելին, էլի, ես ասենք ախպեր, եմ էլ չգնա, էսի բան անի, ասի բան են անում։ Հա, իմ վրա բան են անում։ Չէ, ախպեր, ինքը անշար տղա է, եթե իրան հանես, այդ քարոզչական լափը կտրես, օրինակ հիմա լափը կտրվել է, չէ, իրանց այդ մեծ փողերի։ Հիմա լավ պահել, հիմա կսեն հիմա կսկսեն ուրիշ ձև պահել, նա չես տենում, հելնում ասում է, եթե ուզում եք մեզ օգնեք, այ Դանիել, հա հիմա հասկացի, թե ասում է թափանցիկությունը մնաց, հասկացի ոնց են իրականում ժողովրդի կողմից ֆինանսավորվում։